Петром Сибисеевым и Нурсиной Товарком на Хусаповомота Нигер Джамалиев Сабина Байрама. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ցավակցական նամակ է ուղղել Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլա Սեյիդ Ալի Խամենեին։ Այս մասին տեղեկությունից է տեղված Ադրբեջանի Հանրապետության ղեկավարի պաշտոնական կայքում։ Նամակում ասվում է. «Ձերդ գերազանցություն հարգել է Այաթոլլա Խամենեի։ Խորապես ցնցված ենք եղբայրական և բարեկամիրյանի Իսլամական Հանրապետության և նրա ժողովրդին պատուհասած ծանր կորստի»։ Ուղղաթիռի կործանման հետևանքով Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Սեյիդ Իբրահիմ Ռայսիի, արտգոշ նախարար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանի և այլ ուղեկցությունների անձանց ուղևերգական մահվան լուրից։ Իդեմս նախագահ Սեյիդ Իբրահիմ Ռայսի Իրանի ժողովուրդը կորցրել է ականավոր պետական գործչի, ով ողջ կյանքում ազնուրած և հավատարմորեն ծառայել է իր երկրին։ Նրա պայծառ հիշատակը միշտ կապրի մեր սրտերում։ Այս քորը ցանկանում եմ, որ ամենակարողը համբերություն տա Իրանի բարեկամի և իղբայրական ժողովրդին։ Կիսելով ձեր վիշտը անձամիմ և Ադրբեջանի ժողովրդյանից խորին ցավակցություն եմ հայտնում ձեզ, զոհվածների ընտանիքներին և մերձավորներին, ձեր ողջ ժողովրդին։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը ցավակցություն է հայտնել Իրանի նախագահի արտգործնախարարի և այլ բարձրաստիճան պաշտոնյաների մահվան կապակցությամբ։ X սոցիալական ցանցում Ջեյհուն Բայրամովի հրապարակման մեջ ասվում է. «Խորապես ցնցված եմ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսիի, արտաքին գործերի նախարար, իմ սիրելի ընկեր Հուսեյն Ամիր Աբդուլլահյանի և այլ պաշտոնյաների մահվան լուրից։ Իմ խորին ցավակցությունն եմ հայտնում Իրանի եղբայրական ժողովրդին. Allah rahmet eylesin». Խորը վշտացած են Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Իբրահիմ Ռայսի, արտաքին գործերի նախարար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանի, Արևելյան Ադրբեջան նահանգի գլխավոր նահանգապետ Մալեք Ռահմաթիի, Թաբրիզի իմամ Մոհամեդ Ալի Հաշեմիի և նրանց ուղեկցող ավիավթարի հետևանքով զոհվելու սարսափելի լուրից։ Այս մասին ասված Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ «Մեր խորին ցավակցություն ենք հայտնում ողբերգական վթարի հետևանքով բոլոր զոհվածների ընտանիքներին և մերձավորներին»։ Այս դարոր Ադրբեջանը համ մեր աշխը եղբայրական և բարեկամիրյանի Իսլամական Հանրապետության հետ, ասվածը հայտարարության մեջ։ Վթարի հետևանքով զոհվել էին Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի ուղղաթիռի բոլոր ուղևորներն ու անձնակազմը։ Այս մասին հայտարել Իրանի կարմիր մայրիկ ընկերության ղեկավար Փիր Հուսեյն Կոլիվանդը։ Իրանի փոխնախագահ Մոհսեն Մասուրին հաստատել է ուղղաթիռի կործանման հետևանքով նախագահ Իբրահիմ Ռայսի և նրա պատվիրակության մահվան մասին տեղեկությունը։ Իրանի կառավարությունը արտակարգ նիստ կանցկացնի կապված երկրի նախագահ Իբրահիմ Ռայսիի մահվան հետ։ Լատվիայի խորհրդարանի նախագահ Դայգա Մերինայի գլխավորած պատվիրակությունը Ֆիզուլի շրջանից հետո ժամանել է Շուշա, Ղարաբաղի Մարգարիտ, Ադրբեջանի պատմության և մշակույթի խորհրդանիշ։ Պատվիրակության այցը Շուշա սկսվել է քաղաքի կենտրոնական հրապարակի հետ ծանոթությունից, որտեղ գտնվում են ադրբեջանցի հայտնի դեմքեր Նաթավանի, Բյուլբյուլի և Ուզեյր Հաջիբեյլիի գնդակահարված արձանները։ Շուշայի շրջանում ադրբեջանի նախագահ հատուկ ներկայացուցիչ Այդեն Քերիմովը հյուրերին տեղեկացրել է Շուշա քաղաքի պատմության, օկուպացիայի ժամանակ նրա վիճակի և այստեղ տարվող բարեկարգման աշխատանքների մասին։ Նշվել է, որ գրեթե 30-ամյա օկուպացիայի ընթացքում Շուշա քաղաքի պատմական շենքերը, մզկիթները, հուշարձանները ենթարկվել են հայկական վանդալիզմի։ Շուշայի օկուպացիայի ստացումից հետո այստեղ մեկնարկել են լայնածավալ շինարարական ու վերականգնողական աշխատանքներ։ Արաբական Միացյալ Էմիրություններում շարունակվում է Շարջա Մաստերս մրցաշարը։ Ադրբեջանցի շախմատիստներ Թեյմուր Ռաջապովը, Էլթաջ Սաֆարլին, Այդին Սուլեյմանլին և Մակոմեդ Մուրադլին անցկացրել են 6-րդ տուրի խաղերը։ Ռաջապովն ու Սուլեյմանլին հաղթել են, իսկ Սաֆարլին և Մուրադլին ոչ ոք են խաղացել։ Ադրբեջանցի գրոսմայստերներից մինչ այժմ լավագույն արդյունքներն ունի Այդինը, ով վերջին տուրում հաղթելով Հայաստանի ներկայացուցիչ Հայ Մարիտոսյանին 4 միավորով զբաղեցնում է 13-րդ տեղը։ Դուք լսեցիք CBC-FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն գիշերը և առավոտյան թերակղզու որոշ հատվածներում հնարավոր են թույլ տեղումներ։ Քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 11-15, ցերեկը 16-21 աստիճան տաքություն։ Ադրբեջանի որոշ մարզերում սպասվում է անձրևոտ եղանակ, առանձին վայրերում տեղումները կլինեն հորդառատ, սպասվում է ամպրոպ և կարկուտ։
տեղ տեղ մարախող օտեջեր մաստեջանը գիշերը կկազմի 8-13, ցերեկը 18-23 աստիճանդակություն։ Լեռնային շրջաններում գիշերը 0-3 աստիճան ցուրտ, ցերեկը 5-10 աստիճանդակություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 13-18, Աղդամում, Ֆիզուլիում 17-22, Ջաբրայլում, Զանգիլանում, Գուբատլիում 15-20, Լաչինում եւ Քելբեջարում 13-17 աստիճանդակություն։ Արդյունք 2 ու 7 FM